Բարև ձեզ, պարոն Միքայելյան։ Բարև ձեզ։ Նորից խոսենք Բյուրականի աստղադիտարանից եւ լսել եմ, որ Բյուրականի աստղադիտարանում գտնվում է մի աստղադիտակ, որը կապված է շատ նշանավոր քաղաքական գործիչների հետ։ Մեզ կպատմեք այդ պատմությունը։ Սիրով, որովհետեւ իրոք դա մեր հպարտությունն է, այդ աստղադիտակը, եւ դրանով կատարվել են խոշորագույն դիտողական աշխատանքներ եւ հայտնագործություններ։ Խոսքը 1 մետր հայելու տրամագծով Շմիդտի համակարգի դիտակի մասին է։ Մենք կարճ ասենք 1 մետրանոց Շմիդտ կամ մետրանոց Շմիդտ։ Իմ արջև դրված է, տեսեք, սովետական գրականություն 61 թվի 9-րդ համարը, սեպտեմբեր ամսվա համարը, եւ այստեղ կա Աշոտ Արզումանյանի հոդվածը, կոչվում է Բյուրականի աչքը։ Հենց այդ աստղադիտակի մասին է, բայց ավելի շատ այդ աստղադիտակի բացմանը նվիրված հոդված է, որը տեղի ունեցավ 1961 թվականի մայիսի 8-ին։ Փաստորեն շատ շուտով մենք կարող ենք տարեդարձը նշել 60-ամյակը այս դիտակի շահագործման չէ, նույնիսկ բացման, որովհետև դա մինչև դա արդեն տեղադրվել էր եւ սկսել էին աշխատացնել, բայց առիթը հանդիսացավ, որ Խրուշչովը, խորհրդային միության առաջնորդը, այն ժամանակ կոչվում էր կոմունիստական կուսակցության գլխավոր քարտուղար, պետք է գար Հայաստան, եւ ծրագրի մեջ մտցրել էին Բյուրականի այցելություն, եւ միաժամանակ կարմիր ժապավենը ինքը կտրեց եւ բացումը կատարեց այս դիտակի։ Արդեն դրանով այս աստղադիտակը առանձնանում է, եւ ես չեմ հիշում այլ աստղադիտակ, որովե պետության ղեկավարն է անձամբ բացել։ Գուցե 1-2 դեպք աշխարհում, որտեղ չեմ կարող հավակնել, որ բոլորը գիտեն, բայց այդպիսի դեպք ոնց որ թե չկա նկարագրված։ Բայց հիմա գնանք մի քիչ հետ, որտեղ ավելի հետաքրքիր պատմություն կա սրա հետ կապված, որտեղից այս դիտակը ընդհանրապես հայտնվեց Հայաստանում։ Եվ ինչ արտադրության էր այդ դիտակը։ Այո, եւ հիմա հետ գնալով ես հենց դա կպատմեմ։ 1930-ական թվականների կեսերին հայտնի Հիտլերը, Ադոլֆ Հիտլերը այցելեց Իտալիա իր ռազմական դաշնակցին Բենիտո Մուսոլինին, եւ ընթացքում Մուսոլինին այնպես է ստացվել, որ ցուցադրել է նաեւ Իտալիայում գտնվող մի քանի աստղադիտարաններ, եւ հպարտացել է, որ տեսեք, Իտալիան ունենալով շատ ավելի լավ եղանակային պայմաններ, օրինակ Գերմանիայի համար, ակնհայտ լավ է Գերմանիայում անդադար անձրևային անպամած եղանակներ, տեսեք, Իտալիայում ինչքան լավ աստղագիտական հետազոտություններ են կատարվում, եւ այդ հպարտանալու ընթացքում դե հասկանալի է, Հիտլերն էլ Մուսոլինին էլ այսպես ամբիցիոզ կերպարներ են եղել, Հիտլերն էլ չի ուզեցել, այսպես ասած, ժողովրդական խոսքով ասած, տակ մնալ, եւ բնականաբար ինքն էլ ասել է, դե եթե այդպես է, ես էլ ձեզ կապացուցեմ, որ Գերմանիան է արտադրում լավագույն աստղադիտակները, եւ ես ձեզ նույնիսկ նվեր կանեմ, այսպես ուզեցել է մի հատ էլ Մուսոլինին, ոնց որ բանանի, մի բան էլ ինքը առաջ անցնի, եւ այն ժամանակ էլ, հիմա էլ գործում է, եւ գործում էր, եւ գործում է Յենա քաղաքում Կարլ Ցեյս, կամ ավելի շուտ արտասանում են Կարլ Ցայս, այդ ընկերությունը շատ հայտնի թե օպտիկայի եւ ընդհանրապես տարբեր տեխնիկական սարքերի արտադրում, եւ Հիտլերը միանգամից մտքում բնականաբար ուներ, որ Կարլ Ցայսում դիտակ պատվիրի, աստղադիտակ պատվիրի եւ նվիրի Մուսոլինին։ Մյուս կողմից, հենց այդ տարիներին հայտնվել էր նոր համակարգի աստղադիտակ, Շմիդտի համակարգ ենք մենք կոչում, որովհետև դա առաջինը ստեղծել է, նախագծել է Բերնդ Շմիդտը, հենց գերմանացի, դա լայնանկյուն դիտակների նոր սերունդն էր, այսպես ասած, դիտակները ընդհանրապես շատ նեղ տեսադաշտ ունեն, որ ուղղում է երկնքին, օրինակ դուք չեք կարող նույնիսկ ամբողջական լուսինը տեսնել, լուսնի վրա մի փոքրիկ կտոր կտեսնեք, բայց այդպիսի դիտակներ, ինչպես Շմիդտի համակարգներ, արդեն շատ լայն կտորներ կարել է երկնքից նկարել, եւ որոնողական աշխատանքների համար, իսկ աստղագետներին պետք է զբես որոնել, գտնել ինչ-որ հետաքրքիր տիեզերական օբյեկտներ, նոր հետո կոնկրետ ուղղորդված ուսումնասիրություններ կատարել, չէ՞ չեք կարող դիտակը հենց ուղղել պատահական աստղին, եւ այդ աստղը հետաքրքիր դուրս գա, կարող է ստանդարտ շարքային մի աստղ դուրս գա, որից միլիարդներով կան, իսկ միլիարդները դիտել այդ անհնարին կլինի, բոլորը դիտելը։ Դրա համար շատ կարևոր է սկզբից կատարել որոնողական աշխատանքներ, ի դեպ այստեղ ասեմ, որ այդպիսի աշխատանքները հատուկ անուն ունեն աստղագիտության մեջ, եւ հայերենում համբարձումները թարգմանել էր շրջահայություն, շրջահայել բառից,
շրջահայել, այսինքն այսպես լայն ուսումնասիրություններ կատարել, անգլերենում դրան ասում են survey։ Այդ survey-ները, այդ շրջահայությունները նոր-նոր սկսվում էին այդ ժամանակ, որտեղ ինչպես ասեցի, Շմիդտի համակարգի աստղադիտակը նոր էր ստեղծվել։ Եվ մի խոսքով վերադառնալով Գերմանիա, Հիտլերը պատվիրում է 1 մետրանոց այդպիսի աստղադիտակ, որը խոշորագույն է կլներ այդ ժամանակ աշխարհում։ Հետո ասեմ, որ զուգահեռաբար մի քանի հատ էլ սարքվեցին Ամերիկայում, Միացյալ Նահանգներում, Ավստրալիայում եւ այլն, եւ նույնիսկ հիմա էլ այս աստղադիտակը այդ համակարգի 10 խոշորագույններից մեկն է աշխարհի։ Երուսաղեմյան թվերին սկսեցին կառուցել, պատերազմը երբ որ սկսվեց 39-ին, բնականաբար ինչ-ինչ պատճառներով դժվարություններ երևի կային նաև երկրի ներսում, թեև Գերմանիան էր հարձակվող պետությունը, բայց գործարանում նույնպես դադարեցին աշխատանքները կամ դանդաղեցին, եւ այդ դիտակը մնաց կիսա սարքին վիճակում, կիսա ավարտված, չավարտված վիճակում։ Պատերազմից հետո, ինչպես հայտնի է, խորհրդային միությունը մեծ քանակով ռազմավար վերցրեց։ Դե հաղթող պետությունը միշտ վերցնում է ռազմավար, այսինքն տարբեր տեսակի նյութական արժեքներ, հայտի է նույնիսկ, որ խորհրդային միությունը վերցրել է գործարաններ, ամբողջական քանդել են Գերմանիայում, բերել են, սարքել են, նույնը հավաքել են սովետական միությունում։ Այդ աշխարհի, որտեղ համարում են, որ Գերմանիան մեծ վնասներ էր մեզ տվել, եւ դա փոխհատուցման տեղ ոնց որ ռազմավար ենք վերցնում։ Գերմանիային լավ, այսպես պարտության մատնելուց բացի, մի հատ էլ այդպես թույլացրեցին, բայց ֆանտաստիկ, չգիտեմ, ինչ-ինչ սկզբունքներից ելնելով, Գերմանիան կարողացավ արագ զարգանալ եւ հիմա էլ աշխարհի 4-րդ զարգացած պետություն է, դանդարապես առանցին քննարկման առարկա է, թե ինչու է, ինչպես է այդ երկիրը, այսպես մոխերից հառնեց ու եկավ անցավ նույնիսկ աշխարհի շատ ուրիշ խոշորագույն տնտեսություններից։ Ուրեմն այդ ռազմավարը ինչպես տեղի ունեցավ, հիմնականում բերում էին խորհրդային միություն, հետո ինչ-որ բաշխում էին անում, այստեղ որը ինչ ուր գնա, կարոցայսի գործանում կար մի շարք դիտակներ կային այդպես կիսավարտ վիճակում, այնպես է ստացվել, որ 48 թվականին Համբարձումյանը այցելել է Գերմանիա, եւ մինչեւ վերջերս ընդհանրապես չկային մանրամասներ իր այցելության մասին, որտեղ իր այցելության գլխավոր երկիրը Անգլիան էր, Մեծ Բրիտանիան էր, եւ այնտեղից վերադառնալուց Գերմանիայով է վերադարձել։ Գնալուց Մոսկվայով է գնացել, վերադառնալուց Գերմանիայով, եւ ոչ ոք չէր հասկանում, Գերմանիան ոչ հանդիպումներ էր նշվում, ոչ դիտաժող, ոչ ինչ-որ զեկուցումներ եւ այլն։ Ենթադրաբար, ես դա ենթադրում եմ, չեմ կարող պնդել, նա այցելել է հենց այդ գործարանը հետ գալուց, իմանալով, որ աստղադիտակների հարցել կա, որ պետք է բերվի խորհրդային միություն, որտեղ շատ կար, ճուղակի վերադառնալուց մի օր մնացել է Գերմանիա եւ եկել է։ Հետո այնպես ստացվեց, որ 40-ականների վերջում, արդեն գուցե 50-ականների նույն սկզբին, այդ դիտակները տեղափոխվեցին Սանկտպետերբուրգ, եւ արդեն այդ ժամանակ հայտնի դարավ, որ Սանկտպետերբուրգում լոմո հայտնի այդպես միավորում կար, ռուսերեն Լենինգրադսկայա օպտիկա մեխանիկայ աբիդինենիա, Լենինգրադի օպտիկա մեխանիկական միավորում, շատ խոշոր, դա մեկ գործարան էր, չէր ընկամեցի, որ միավորում էին, ասում այդպես գործարանների ոնց որ մի հատ հսկայական բաներ, կոնգլոմերատ, եւ հայտնի դարձավ, որ այդտեղ պատրաստվող դիտակներից մեկը բյուրականի համար է նախապատրաստվում, այսինքն արդեն այդ ժամանակ Համբարձումյանը ինչ որ ձևերով խոսել էր, պայմանավորվել էր, որ այդ խոշոր դիտակը պետք է գա Հայաստան բյուրականի համար։ Նախատեսել էր եւ համաձայնվել էին։ Այո, Մոսկվայում այնտեղ բարձր որոշ մարդիկ կային, կարևոր մարդիկ, որ որոշում էին այդպիսի հարցերը, դա բավական լուրջ նյութական բան է, չէ՞, ամեն դեպքում։ Եվ ընդհանրապես հայտնի է խորհրդային միության ժառանգներում, որ մեծ նյութական ծախսեր Ռուսաստանի սահմանից դուրս չէին անում։ Ռուսաստանը 15 հանրապետություններից մեկն էր միայն, բայց զարմանալի է, որ բոլոր խոշոր ծախսերը, որոնք մի բան պիտի կառուցեին, տեղադրեին կառույցները, հենց Ռուսաստանի սահմաններում էին անում, ասենք Ղազախստանում, չգիտեմ, Ուկրաինայում, Հայաստանում եւ այլն, սահմանափակ էր ավելի։ Կարծես Ռուսաստանը այն ժամանակ արդեն վախենում էր, որ խորհրդային միջոցը պիտի փլուզվի ու այդ ամեն ինչը մնա, այդպես էլ եղավ։ Բոլոր հարաբերությունները բան արեցին, չէ՞, ազգայնացրեցին իրենց այդ նյութական բոլոր արժեքները, որտեղ ինչ կար, միանգամից հրապարակեցին, բան արեցին, սահմանեցին, որ դա իրենց է պատկանում։ Ռուսաստանը կապ չունի այլևս, թեկուզ այն ժամանակ համատեղ ներդրում էր։ Դե մյուս կողմից էլ մենք կարող ենք բողոքել, որ խորհրդային միությունում ինչքան հարստություն կար, գնում էր Մոսկվա, հետո Մոսկվան էլ բաշխում, իրենք էին որոշում ինչքան տային։ Այնպես որ մենք հաստատ ավել չենք ստացել, քան արժանին, քան մեր տվածը։
Բայց ամեն դեպքում լինելով բավական խոշոր աստղագիտական կետրոն, բյուրականի աստղայտանը եւ Հայաստանը շահել է շատ, որտեւ ամեն մի հանրապետություն չի, որ ունի այսպիսի գիտական կենտրոն, այսպիսի գիտական պոտենցիալ, որ մինչեւ հիմա դեռ շարունակում է մնալ։ Եվ մի խոսքով 50-ականների վերջին արդեն լրիվ ավարտելուց հետո այդ աստղադիտակը տեղափոխվեց Հայաստան։ Իդեպ աստղադիտակի տեղափոխելն էլ դա հետաքրքիր պատմություն է։ Որևէ դեպքում աստղադիտակը ինքնաթիռով չի կարելի որևէ տեղ տանել, միայն ավտոմեքենայով կամ նավերով, այսինքն շատ ստաբիլ կայուն տեղաշարժող բաներով, այսպես ասած, որևէ փոքրիկ ցնցում ուներ կարող է վնասել, օպտիկան շատ նուրբ է։ Օրինակ եթե դուք ձեր լուսանկարչական սարքը գցեք գետնին, թե ինչ որ ցնցում ստանա ինքը, դուք արդեն այս դեպքում վստահ չեք կարողանալ, որ ինքը որակով կնկարի, որտեղ կարող է այնտեղ միկրոնների չափ օպտիկան տեղաշարժվի, բանից կարգաբերումից դուրս գա, ռուսերեն ասում են յուստիրովկա, հայերեն ասում են կարգաբերում, այսինքն ինքը տեղից առանցքը միջ տեղաշարժվի եւ արդեն ինքը որակով ֆոկուսից դուրս կտա։ Դրա համար ուրեմն դիտակները տեղափոխում են ավտոմեքենաներով եւ ուշադրի լսեք, ոչ ավելի արագ, քան 15 կիլոմետր ժամ արագությամբ։ Հատուկ այդպես կարգ է սահմանված, չի կարելի արագ վարելով տանել, որտեղ կարող է լի ցնցումներ լինել։ Մի խոսքով այդ դիտակը դե պատկերացրեք, քանի օրում հիմա կարող ենք խաշվել, իդեպ գուցե շաբաթներում եկավ Լենինգրադից հասավ Հայաստան։ Եվ վերջապես որքանից հայտնի է 60 թվականից արդեն սկսել է աշխատել, գուցե տեղադրվել է նույնիսկ 59 թվականին, վստահ չեմ, բայց 60-ից աշխատել է եւ պարզապես Խրուշովին այսպես պատիվ տալու համար, ինչպես արդեն սկսեցի, վերադառնանք այդ զրույցի սկզբին, 61 թվականին պաշտոնական այդպեսի բացում կազմակերպեցին, հանդիսավոր բացում մայիսի 8-ին Խրուշովը եկավ եւ կտրեց կարմիր ժապավենը։ Հաստատ այս դիտակի, ինչպես ձեր հարցն էր հնչում, դիտակի պատմությունը կապված է Հիտլերի, Մուսոլինիի, Խրուշովի հետ, դե ինչի՞ չէ նաեւ Ստալինի, որտեղ այդ պատերազմի եւ այդ ռազմավարների հետ ամուր պատմությունը բարձր Ստալինն էր ղեկավարում։ Ավելին ասեմ, մի հատ էլ հետաքրիր բան կա, մի քիչ հումորային։ Երբ որ Խրուշովը այս բացում արեց եւ այդ երեկոյան այստեղ ասենց ճաշկերույթ էր, այսօրվա բառով ասենք, մի խոսքով Խրուշովին ասում են, որ լավ հարբեցրել են այդ երեկոյան, բայց ինչ խնդիր ուներ Հայաստանը շատ լուրջ այդ ժամանակ, որը իրոք ճակատագրական կարող էր լինել ամբողջ Հայաստանի համար, դա Սևանա լճի մակարդակի անկումն էր, որ շատ կատաստրոֆիկ այսպես արագ անկում էր։ Եվ Հայաստանում ստեղծել էին մի նախագիծ Արփասևան, որ Արփա գետը շրջեն իր հունից, ոնց որ ասած, ուղղեն դեպի Սևան, որ Սևանը լցվի, որտեղ Սևանի են Սևանթափող մանր գետերը չէին հասցնում, Հրազդան գետը այնքան ջուր էր տանում, եւ այդ հիդրոէլեկտրակայանները, որ աշխատում էին 6 հատ Հրազդան գետի վրա, այն ժամանակ ամբողջ մեր Հայաստանի էներգիային էին ապահովում։ Այն ժամանակ ջերմակ էլեկտրակայաններ համարյա չկային, ատոմակայանը չկար, հողմակայաններ գոյություն չունեին ընդհանրապես, եւ Հայաստանում ընդհանրապես դրանք այդքան էֆեկտիվ չեն, որտեղ քամիները շատ չեն, ինչպես ասենք հյուսիսային Եվրոպայում, արեգակնային բաներ չկային, մարտկոցներ։ Դե պատկերացրեք, հիդրոէլեկտրակայանները 90%-ից ավել իրենց վրա էին վերցնում ամբողջ Հայաստանի մատակարարումը։ Պարզա, որ ջրային ռեսուրսները։ Եվ Սևանը իրոք այսպես շատ արագ աղետալի ձևով անկում էր տեղ ունենում։ Եթե դուք հարցնեք մեծ սերնդի ներկայացուցիչներին, դեռևս հիշողներ կլինեն, որ 60-ական թվերի սկզբներին իմ տատիկի, պապիկի պատմածներով ես գուցե կարող եմ ստույգ թիվ ասել, գուցե 61 կամ 62 թիվներ, երբ որ Սևանի կղզին դառավ թերակղզի։ Այսինքն այնքան մակարդակի չէ, որ կղզին արդեն դառավ թերակղզի։ Այդ է հենց այդ ժամանակ է տեղի ունեցել։ Եվ դա շարունակվում էր, բոլոր այն ճանապարհները, որ հիմա Սևանի շուրջը կան, դրանք այն ժամանակ ջրի տակ էին։ Այն լանջին, օրինակ դեպի Դիլիջան գնացող կողմով, եթե դուք գնաք լանջին բարձրության վրա ճանապարհ կա, դա էր հիմնական ճանապարհը, այդքան բարձր էր Սևանը։ Հիմա ճիշտ է, վերջի տարիներին մի քիչ կանգնացրեցին կանգումը, մի քիչ նույնիսկ բարձրացրեցին, բայց դա չնչին բան է, առաջ շատ ավելի բարձր էր։ Եվ բնականաբար լուրջ կարող էր աղետ լինել Հայաստանում, բնապահպանական աղետ, պատկերացրեք Սևանալիճը, եթե ցամաք էր, իսկ դա կատակ չէ, դա հիմա էլ է սպառնում ինչ-որ չափով, դա շատ լուրջ է ասեմ, ինչու, որտեղ ռեալ օրինակներ ես ձեզ բերեմ, հենց մեր պատմական Հայաստանի 3 խոշոր լճերից մեկը Ուրմիա լիճը, հենց հիմա շատերը չգիտեն իրեն, որտեղ քարտեզներից, սովորական քարտեզներով են դատում, բայց հենց հիմա կրկնակի ավելի պակաս է մակերեսով, քան քարտեզներում ցույց են տալիս։
Google Maps-ով եթե նայեք, որը ռեալ ժամանակում է չէ, ցույց տալ հիմիկվան ու գոնե 1 տարվա հնության ոչ ավել։ Եթե նայեք, կտեսնեք, որ նա այնքան է բարակել, որ կեսն է մնացել։ Արալյան լիճը Ղազախստանում նույնպես, ուզում ասեմ, ռեալ օրինակներ կան, որ կարող է լիճը ցամաքել եւ այլևս գոյություն չունենալ։ Նույնը կարող է մեր Սևանը լինել։ Սա բան չի, կատակ չի կամ ենթադրություն չի։ Եվ վաստուրեն դրա փրկության համար հայերը մտածել էին այդպեսի շատ խոշոր նախագիծ, բայց շատ թանկարժեք, որովհետև արփագետը պետք է տանեին, թունելներ պետք է փորեին, 49 կիլոմետր երկարության թունել մենք պիտի փորեին ու պլյուս մնացած ծախսերը, մի խոսքով դա Մոսկվան չէր հաստատում, անընդհատ ներկայացնում էին, մի քանի տարի շարունակ անընդհատ փորձում էին դա առաջ տանել, բայց Մոսկվան չէր հաստատում։ Դե արդեն դուք երևի ենթադրեցիք, Խրուշչովին այդ երեկո հարբեցրեցին եւ ինքը ստորագրեց Արփա-Սևան այդ նախագիծը, որը հսկայական օգտակար բան էր մեր Հայաստանի համար։ Դա տեղի ունեցել հենց Բյուրականի աստղադիտարանում, դա մի քիչ հումորով, մի քիչ հպարտությամբ կարող եմ ասել, որ աստղադիտարանը նաեւ նպաստեց այդ կարևոր գործին, այդ խնդիրն էլ լուծեցին։ Այո, ասում են էլի բաներ է ստորագրել, ես բոլորը չգիտեմ, բայց ասում են բավական փաստաթղթեր այդ երեկո հաջողացրել են ստորագրել, քանի Խրուշչովը այստեղ էր եւ լավ տրամադրությամբ էր այդպես։ Իսկ այդպիսի պատմություն ունեցող աստղադիտակ ինչ գիտական հաջողություններ է գրանցել այս ընթացքում։ Այդա արդեն մի հատ լրիվ առանցին թեմա, կարող ենք հիմա էլ անցնել այդ թեմային։ Այս աստղադիտակը ես արդեն ասեցի, որ շատ արդյունավետ է աշխատել։ Ամենակարևոր գործը դա Մարկարյանի, մեր երկրորդ խոշոր աստղագետը, ամբարձումից հետո Բենյամին Մարկարյանն էր։ Մարկարյանի շրջայությունն է, որը սկզբից կոչվում էր Բյուրականյան շրջայություն, հետո կոչվեց Բյուրականյան առաջին շրջայություն, որտեղ նաև եղավ երկրորդը։ Իսկ հետո բոլորը միաբերան կոչվում են Մարկարյանի շրջայություն, որտեղ նրա դերը շատ մեծ էր։ Հիմնականում 3 հոգով են արել՝ Մարկարյան, Լիպովեցկի, ռուս աստղագետ էր մեր մոտ էր աշխատում, եւ Ստեփանյան։ Բայց Մարկարյանն էր ղեկավարը այդ ծրագրի եւ ինքն էր հիմնականում սկսել եւ առաջ տարել, այնպես որ դրա արդյունքն էր Մարկարյանի գալակտիկաների հայտնաբերումը, 1500 գալակտիկա, որոնք նորություն էին աստղագիտության մեջ, գերմանշակագույն ավելցուկով գալակտիկաներ են կոչվում, եւ ամբողջ աշխարհում նաեւ հիմք դրվեց ակտիվ գալակտիկաների շրջահայություններին։ Այդպիսի շրջայություն ամբողջ աշխարհում առաջինը մեր մոտ է արվել, այդ Մարկարյանի շրջայությունը։ Դա պատկերացեք այնքան կարևոր է միանգամից արդյունքը, ասեմ ներկայիս, որ ՅՈՒՆԵՍԿՕ-ն ընդգրկել է իր ցանկերում, փաստագրական արժեքների ցանկերում։ Այդպիսի բան ես գիտեմ, որ ընդհանրապես մի քանի դեպք կա աշխարհում, որ գիտության արդյունքը մտել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի որևէ ցանկը։ Եվ պատմամշակութային արժեքներն են հիմնականում։ Հիմնականում այո, պատմամշակութային, ընդ որում հազարամյակներով եւ հարյուրամյակներով ստեղծված ամբողջ ժողովրդի, այսպես ասած, մեծ, այսպես ներդրումով ստեղծած արժեքներն են, իսկ այստեղ մի գիտական աշխատանք կոնկրետ, ճիշտ է, ինքը խոշոր գիտական աշխատանք է, 15 տարի շարունակ դիտումներ են արվել, մոտ 2000 լուսանկարչական թիթեղներ են ստացվել, այն ժամանակ լուսանկարչական թիթեղներ էին, ոնց որ կա լուսանկարչական սարքերի մեջ, ֆոտոապարատների մեջ կար շապավեն առաջ, պատկերացրեք այդ նույն էմուլսիան թիթեղի ապակու վրա էր, եւ մենք կոչում ենք լուսանկարչական թիթեղներ։ Իսկ դրանք հավաքված են։ Այո, դրանք մեր մոտ այդ բոլորը կան, թվայնացվել են հիմա։ Ես ինքս էլ եմ այդտեղ մասնակցել այդ գործի մեջ, թվայնացումը լրիվ մեր արդեն պրոյեկտներ 2000-ական թվականներին, 2002-ից 7, ասեմ, ինչի եմ ստույգ թվեր ասում, որտեղ կարող եք համատել, կտեսնեք, որ ամբողջ Հայաստանում դա առաջին թվայնացման նախագիծն է եղել բոլոր ոլորտներում։ Հիմա հայտնի է, որ թվայնացվում են թե գրադարանները, թե աուդիո-վիդեո դարանները, թե մատենադարանները, թե նույնիսկ պատկերասրահը, ինչ ունենք, ունենք, թվայնացնում ենք։ Բայց բոլորը արվել են ավելի ուշ, առաջինը մերն է, առաջին նախագիծը թվայնացման, եւ դրանից առաջ նույնիսկ անհնարել էր անել նման բան, որովհետեւ դեռևս սկաներների մակարդակը չէր բավարարում այդպիսի աշխատանք կատարել։ Կային այլ գրանցող սարքեր, որոնք շատ դանդաղ էին։ Ես ինքս գնահատել, հաշվարկել եմ, երբ որ Մարկարյանի շրջայությունը, եթե թվայնացնեինք նախկին սարքերով, 25 տարի կպահանջվեր։ Եվ այդ աշխատանքը իսկապես խոշոր աշխատանք էր, ստեղծվեց այն ժամանակվա համար իրոք շատ խոշոր տվյալների շտեմ առան, 400 գիգաբայտ, այսօր 400 գիգաբայտ ունի յուրաքանչյուր անհատ երևի, ունի տերաբայտանոց, 2 տերաբայտանոց կոշտ սկավառակներ գոյություն են, բայց այն ժամանակ եթե
որը մեկը կարողանա հիշել, դժվար է հետին թվով հիշել։ Ես կարող եմ պնդել, որ այն ժամանակ մեր ամենամեծ կոշտ սկավառակները 40 գիգաբայտ էին Հայաստանում գտնվող։ Ինքս գրանցել եմ Ամերիկայի Միացյալ Նահանգներից 200 գիգաբայտանոց մի քանի սկավառակ եմ բերել։ DVD սկավառակները այստեղ արժեին $20 մի հատը, դատարկը նկատի ունեմ, դատարկ DVD սկավառակ, որոնցից մեզ պետք էր մի 400 հատ, որովհետև մի քանի օրինակ պիտի գրեինք, մի գրելուց հետո բան էինք անում, աստղագիտական կոորդինատների ցանցն էինք ստեղծում, հետո նորից էինք դրանք արտագրում այդ բաները, այդ ֆայլերը, որպեսզի արդեն աշխատի որևէ ծրագրի ներքո։ Իսկ հիմա այդ տարբերակը կարելի է ինչ-որտեղ գտնել, դիտել, թվայնացված տարբերակը որևէ տեղ կա, կայքում հենց։ Դեռ դրանք թե ինտերնետում, թե դիսկերի վրա կա, բնականաբար այդ ռեալ օգտագործում է, դրա վրա գիտական հուդվածներ են արդեն կատարվել բազմաթիվ։ Միջազգային նաև։ Մենք առաջինը դա դրեցինք Իտալիայում, ասեմ ինչու, որտեղ մեր մոտ Հայաստանում այնքան վատ էր ինտերնետը, որ եթե մեր մոտ դնեինք, համարավաճող չէր օգտագործելու։ Ու Իտալիաստանի հետ համագործակցությամբ դրեցինք Հռոմի Լասապիենցա համալսարանում։ Մի խոսքով այսպես համագործակցությունների միջոցով դա կարողացանք իրականացնել։ Այդպեսի խոշոր գումարներ սկաներներ ենք բերել Իտալիայից, ի դեպ իտալացիների հետ եւ ամերիկացիների հետ համագործակցություն։ Հետո գերմանացիները մեր հետ միացան, նույնպես Համբուրգի աստղետանի աստղագետները, որոնք ծրագրային ապահովում արեցին, որ այդ կոորդինատային ցանցը ստեղծենք։ Մի խոսքով բազմաթիվ աշխատանքներ արվեցին, բայց դա ի վերջո այդ ամբողջ չգնահատելով ՅՈՒՆԵՍԿՕ-ն ընդունեց, որովհետև ՅՈՒՆԵՍԿՕ-ի պարտադիր պայմաններից մեկն է, նախ գլխավոր պայմանն է, որ լինի եզակի որևէ արժեք, որը ամբողջ աշխարհում չկա, եւ երկրորդ նույնպես շատ կարևոր պայմանն է, որպեսզի դա լավ պահպանվելու ուղղությամբ քայլեր արվեն։ Եթե մի բան կցած լինի միտեղ, թեկուզ շատ մեծ պատմական արժեք ներկայացնի, դա չեն ընդունի իրենք։ Իրենք անպայման նայում են, թե ինչպես է պահպանում, ինչպես է օգտագործում, կիրառություններն էլ նույնպես։ Մի խոսքով, այդպես արդյունքում հաջողացրինք շատ բարդ էր իհարկե, որտեղ 3.5 տարի պայքարել եմ ՅՈՒՆԵՍԿՕ-ի հետ, անընդհատ հետ էին ուղարկում, եւ շատ դժվար էր նաեւ, որովհետեւ եթե գիտեք, ՅՈՒՆԵՍԿՕ-ի այդ հանձնաժողովի մեջ, որոնք որոշում էին կայացնում, մտնում էր Բյուլբյուլ օղլին ադրբեջանցի, որի հետ շատ դժվար էր, բնականաբար նրանք ամեն ինչ հայկական ուզում էին մերժեին, բայց ի վերջո պատկերացեք, ուրեմն ինչքան ուժեղ փաստարկներ են ներկայացրել, որ այդքան հետ ու առաջ տալուց, դե հետ էին տալիս, հիմնավորումներ էին պահանջում, այս ինչը լավ, ինչի հիմնավորված, այս ինչը հասկանալի չի, ինչու պետք է այսպես լինի եւ այլն, բայց մենք շատ համառ գտնվեցինք եւ մինչեւ վերջ շարունակեցինք, որ վերջը ստիպեցինք, որ ընդունեն։ Ես կարծում եմ ՅՈՒՆԵՍԿՕ-ի բոլոր արժեքներն այդպես բարդ միշտ էլ անցնում, հեշտ բան չի լինում, պետք է շատ լավ վստահ լինեք, որ իրոք պետք է նախ տեղից լավ արժեք լինի եւ կարողանաք շատ լավ նախագիծ ներկայացնել, լավ նկարագրել, լավ հիմնավորել։ Այդպեսի մենք բան, ես դրանով հպարտանում եմ, որովհետեւ ճիշտ է, շատ չարչարանք պահանջեց, բայց մյուս կողմից մտածում ես, որ մի լավ բան գոնե արել ես կյանքում, էլի որ կարողացել ես մեր Հայաստանի համար, մեր գիտության համար առաջ երթել։ Բայց ցավոք սրտի Հայաստանում էլ քչերը գիտեն, որ մենք ՅՈՒՆԵՍԿՕ-ում նման արժեք ունենք։ Դե գիտեք ինչ, զարմանալի որ Հայաստանը որևէ մեկին հարցրեք, ՅՈՒՆԵՍԿՕ-ի բոլոր արժեքները չի էլ թվարկի, նույնիսկ մշակույթի գործիչները։ Ես միշտ զարմանում, ինչու մեր մշակույթի նախարարությունում նախկին հիմա էլ միացրել են իրար, չկա թվարկած ՅՈՒՆԵՍԿՕ-ի բոլոր արժեքները։ Դա պետք է իրենք առաջին գլխավոր էջում նույնիսկ դրված լիներ։ Հայաստանը ինչպեսի կամ տուրիստական ընկերությունների որևէ համացանցային կայքերում տեսել եք, որ բոլոր արժեքները թվարկացրել են, չկա որևէ տեղ, թեև մենք ունենք 12 արժեք։ Ճիշտ է, գուցե այն 3-ը, որոնք պատմամշակութային են արժեքներն, այսինքն հաղպատասանահինը միասին, չէ՞, մտել են, Գեղարդավանքն է մտել եւ Էջմիածնի եկեղեցիները Զվարթնոցի հետ, այդ 3 արժեք որպես, այդ դրանք կան բնականաբար թվարկված, բայց այն մյուս ոչ նյութականները, փաստագրականները ես չեմ տեսել միտեղ, որ շատ-շատ եմ փնտրել, ի դեպ, ու հիմա գզարմանակ բյուրականի աստղադիտարանի կայք էջում միակ տեղն է, որ բոլորը թվարկված են, որ որևէ մեկը ուզենա տեսնի Հայաստանի ինչ արժեքներ ունի, այդ բոլորը թվարկված են։ Այ դա, որ տուրիստական գործակալությունները, եթե դա չեն ներառում, բնականաբար տուրիստներն էլ չեն գալիս, չէ՞։ Այդ դեպքում մենք այցելություններ ամեն դեպքում ունենում ենք բյուրականի աշխատիտարան տուրիստների տեսքով։ Շատ, մենք շատ տուրիստներ ունենք, թեև գիտական հիմնարկներից, ընդհանրապես գիտական հիմնարկներ քիչ են այցելում, բայց բյուրականի աշխատիտարանը առանձնանում է, բնականաբար առաջին տեղում է բոլոր գիտական ինստիտուտներից։
որոնք հատուկ նախատեսված չեն այցելությունների համար, բայց մենք կարողացել ենք դա զարգացնել, դա մենք կոչում ենք գիտական տուրիզմ։ Գիտական ճամբարներ էլ կան։ Գիտաճամբարներ էլ կան, դա էլ կարելի է ինչ-որ այսպես համարել, որ հարում է այդ թեմային, բայց գիտական տուրիզմը հատուկ թեմա է, տուրիզմի գիտության առնչվող այցելավայրերի մասին է խոսքը։ Հայաստանը շատ հարուստ է դրանով, ի դեպ ասեմ։ Օրինակ մենք ունենք թե հնագույն վայրեր, ինչպես Զորաց քարերն են, Մեծամորը եւ այլն, Դվինը թեկուզ, որտեղ գիտական արժեքներ կան։ Հետո կան գիտական ինստիտուտներ ներկայիս, միջնադարյան համալսարաններ, այսինքն բազմաթիվ օբյեկտներ, թույլ տվեք ասեմ, որոնք կարող են ծառայել որպես գիտական այցելավայր։ Եվ Հայաստանում դա նաեւ կարևոր է ինչի համար, որովհետեւ մենք չենք կարող միայն եկեղեցական տուրիզմի վրա շեշտը դնել։ Օրինակ ասենք կարող են մեր մոտ այցելել ոչ քրիստոնյա, թեկուզ արաբական երկրներից, այդքան հարուստ արաբական երկրներ կա շրջակայքում, շատ քիչ տուրիստներ են գալիս, ինչու՞, որովհետև մենք տանում ենք միայն եկեղեցիներ ենք ցույց տալիս։ Իրանց էլ դուց է դա չհետաքրի, չէ՞, ոնց որ ձեզ տանեն միայն մսկիթներ ցույց տան իրար հետևից, ասեք լավ, մի հատ տեսանք, մի հատ էլ ուրիշ բան ցույց տան։ Բազմազան պետք է լինի։ Հա։ Հիմա Հայաստանը այդ գիտությունը չեզոք է այս դեպքում, ոչ քրոնական բանը կարող է խանգարել, ոչ ազգային տուրիստի, եւ հատկապես խիտ ձևով այս երկիրը ներկայացնում է գիտություն։ Ամերիկայի Միացյալ Նահանգները առաջի տեղում է աշխարհում բնականաբար գիտությամբ, բայց այնքան տարբեր տեղեր են այնտեղ, ես ամերիկացի բազմաթիվ տուրիստներ եմ տեսել այստեղ, որ գալիս են, ասում են, մենք աստղադիտարան կյանքում չենք այցելել։ Ասում եմ, բայց ինչպես ձեր մոտ են ամենախոշոր աստղադիտարները, ասում են, բայց գիտեք, Հավայան կղզիներում, Արիզոնայի անապատներում, հեռավոր տեղերում, ասում են, չի ստացվել այցելել։ Իսկ այստեղ այսքան մոտ հեռավորության վրա Երևանից 35 կիլոմետր ենք ընթանում։ Թեև ճիշտ է, որ աստղադիտաները, այո, պետք է կառուցվեն հեռավոր վայրերում, քաղաքներից, խոշոր քաղաքներից հեռու, հնարավորինս բարձրադիր տեղերում, որպեսզի մտնելուրդը թափանցիկ լինի եւ այլն։ Թե մեր մոտ այն ժամանակ, որ կառուցվել է, քանի որ այս տարի մենք նշում ենք բյուրականի 75-ամյակը, մի քիչ այսպես պատմական փաստեր էլ հիշատակենք, հետաքրքիր կլինի։ Կառուցվելուց շատ են հարցում, ինչու հենց այստեղ։ Բնականաբար ինչքան բարձր, այնքան լավ, ինչքան Երևանից հեռու, այնքան լավ, բայց ինչու բյուրականում։ Ես էլ ասում եմ, պարզ չի, որ ֆինանսական հնարավորությունները անսահմանափակ չեն կարող լինել։ Հիմա ինչքան հեռու տանեինք, այնքան շատ ֆինանս կպահանջեր, ճանապարհ կառուցել, էլեկտրաէներգիա քաշել, ջուր, գազ եւ այլն, չէ՞։ Իսկ ասենք մյուս կողմից էլ ինչքան մոտիկ, այնքան վատ, ուրեմն ինչ որ ֆինանսների երևի քանակությունն է եղել, որ այսքան է թույլ տվել, այստեղ է թույլ տվել տեղադրել այդ աստղադիտանը եւ համբարձումանը ի վերջո կանգ եղել էս բյուրականի գյուղի հարակից վայրում, որպեսզի նաեւ մոտիկ գյուղի առկայությունը թույլ է տվել այնտեղ, որ գոնե սովամահ չլինեին աստղագետները, պատկերացնու՞մ եք, այն ժամանակ գալիս էին այստեղ, իսկի նորմալ տրանսպորտ էլ չկար, կանոնավոր տրանսպորտ ընդհանրապես չկար, ինչ որ բեռնատարերով տեղափոխվում էին, պատկերացնու՞մ եք, բեռնատարի այն թափքում աստղագետները կանգնած գալիս էին աստղադիտարան, այստեղ գյուղերում, տներում մնում էին, իմ կարծիքով նույնիսկ առանց բարձի, այսինքն գյուղացիները այնքան բարի էին, որ տեղավորում էին աստղագետներին, եւ արծի գումարը չէին ունեն այն ժամանակ։ Եվ այդպես աստիճանաբար կայացել է առաջի տարիներին, միջև շինարարությունը եղել է, միջև այստեղ կառուցել են շենքերը, այդ թվում եւ բնակելի տներ են կառուցել աստղագետների համար։ Ու առաջի տարիներին 46 թվականին հիմնադրումը համարվում պաշտոնապես, բայց պաշտոնական բացումը տեղի ունեցել 56 թվին, 10 տարի հետո, այսինքն կարելի ասել աստղայտանի առաջին, այսպես շենքերի առումով, առաջին հերթափոխը, թե նաև կայացման առումով իրականացվել է այդ ժամանակ, եւ 56 թվին միջազգային գիտաժողով է եղել, դա էլ հենց համարվում է պաշտոնական բացումը։ Իսկ բյուրականի աստղադիտարանը կարող է կազմակերպել այն գործընթացը, որ նաև աստղագիտական թանգարան բացվի, որը ելի գիտական տուրիզմը ավելի կզարգացնի այս դեպքում։ Մենք շատ կուզեինք դա, եւ նույնիսկ այդ ուղությամբ արդեն առաջի քայլեր արել ենք, այսինքն հաշվարկներ փորձել ենք պլանավորել, հասկանալ ինչ ծախսերի հետ է կապված։ Առայժմ մեր հնարությունը դա թույլ չեն տալիս, ես դիմել եի կառավարությունը, որ 75-ամյակի կապակցությամբ դա կարողանանք կառուցել, ցավոք սրտի ոչ մի ընդհանրապես դրամ չտրամադրվեց այդ գործին, եւ իրոք ինչպես դուք ասացիք, մենք ուզում էինք ոչ թե բյուրականի աստղադիտարանի պատմության միայն թանգարան լինի, այլ ամբողջ հայ աստղագիտության թանգարան, որտեղ մենք տեսեք հիմա թվարկեմ մի քանի բան, տեսեք ինչ
հպարտությամբ կարելի ասել, թե այժմ ինչքան մեծ աստղագիտական ներդրում է ունեցել դարերի հազարամյակների ընթացքում։ Մենք ունենք հնագույն աստղադիտարաններ, մենք ունենք օրացույցներ։ Իդեպ օրացույցը հատկապես պետք է շեշտեմ, որովհետև դա շատ բարձր գիտելիքի արգասիք է։ Որևէ ժողովուրդ, եթե ունեցել է օրացույց, արդեն նա մշակութային բարձր ժողովուրդ է։ Սկսած հին ժամանակներից վերջացած նույն միջին դարերով, որտեղ շատ ժողովուրդներ միջին դարերում էլ օրացույց չեն ունեցել, վերցրել են հարևան երկրի օրացույցը կամ ուրիշ ժողովուրդների օրացույցը։ Իսկ մեր օրացույցը հնագույն օրացույցն է։ Մենք ունեցել ենք հայոց բուն օրացույց, ինչպես պաշտոնապես ընդունված է կոչել դա, ըստ Տրևոն Դալիշանի, սկսվել է մեր թվարկությունից առաջ 2492 թվականից։ Եվ դա ինքը համարում էր, որ Հայկի ու Բելի ճակատամարտի օրն է, որ Հայկը սպանեց Բելին, եւ հայ ժողովուրդը այդպես սկսեց իր գործունեությունը, այդ թվում եւ օրացույցը։ Պատկերացրեք, բոլոր գիտնականները, ովքեր փորձել են կրկնակի ուսումնասիրություններ կատարել, բոլորը հաստատել են Ղևոնդ Ալիշանի այդ թվականը, ոչ մեկ չի հերքել կամ ակաճառել, եւ ես ուզեմ չուզեմ ընդունում եմ, ես եւ հպարտությամբ եմ ընդունում, որովհետեւ թեև շատ դժվար է հին ժամանակների համար այդպիսի կոնկրետ թվական հաշվարկելը, բայց հպարտությամբ եմ ընդունում, որովհետև դա նշանակում է, որ հայ ժողովրդը առնվազն գոյությունի 4500 տարի, ոչ պակաս։ Դրանից առաջ այդ ուսումնասիրությունները արվել են։ Դրանից առաջ էլ հավանաբար։ Եվ գիտեք ինչ եմ ասում, ես շատ վստահ եմ ասում, որևէ վայրի ցեղ չի կարող օրացույց ստեղծել, որևէ չկայացած ժողովուրդ չի կարող։ Այդ ժամանակ հայ ժողովուրդը ուրեմն պետք է կայացած լիներ արդեն, որ օրացույց է ունեցել։ Հաջորդը, որը նույնպես եկեղեցին օգտագործում է, սա էլ է եկեղեցին օգտագործում, եւ ի դեպ լրացավ 4513 թվականը այդ օրացույցով, հայոց բուն օրացույցով, այն ժամանակ մենք տարին սկսում էինք գարանային գիշերավասարից, մարտի 21-ից։ Ի դեպ իմ անունով Արեգ ամսվա Արեգ օրն էր։ Ամիսներն էլ անուններ ունեին, ինչպես եւ հիմիկվա օրացույցը, չէ՞, բոլոր օրացույցները, բայց մենք նաեւ օրանուններ ունեինք եւ ժամանուններ։ Այսինքն ամսվան համապատասխան ամեն օրը, առաջին օրը արեգներ, երկրորդ, երրորդ, չորրորդ, բոլոր միջև 30 օրերը հատուկ անուններ ունեին։ Շատ դիցաբանական անուններ, հետո նաև երկնային մարմիններին են վերագրել, որովհետև առաջ միշտ մտածել են, որ աստվածները երկնքում են ապրում։ Այդ բանը ասոցիացիան միշտ եղել է աստղագիտության եւ կրոնի դիցաբանության։ Հա, ու մեր օրացույցը այդպես մեծ հպարտություն է, որտեղ աշխարհում մի քանի ժողովուրդ կա, որ կարող է հավակնել, որ ամենահին օրացույցը իրենն է։ Ես կարող եմ նույնիսկ թվարկել, որտեղ ընդհանուր մի քանիստ են։ Մեկը դա շումերներն են, եգիպտացիները, պարսիկները, հրեաները եւ հայերը, հավանաբար այս սրանցից մեկն է, որտեղ այդ ցույց թվականները ոչ բոլորին են հայտնի։ Իսկ հիմա մենք ունենք հետազոտող Գրիգոր Բրուտյան, հենց պատմաստագիտության բաժնի, պատմամշակութային աստղագիտության բաժնի վարիչն է, որ ինքը հիմա ուսումնասիրում են նախահայկյան օրացույցները։ Այսինքն մեծ հավանականությամբ հայերը մինչև Հայկի, մինչև Հայկը նույնպես ունեցել են օրացույցներ։ Ընդ որում օկնակիով եմ ասում, որտեղ մի քանի օրացույցներ կարծես թե գոյություն ունեցել։ Հետո մենք ունենք հայոց մեծ թվականը, նույնպես շատ հայտնի, 552 թվականից է սկսվում, եւ հայոց փոքր թվականը, մեկ-մեկ ասում են Սարկավագադիր թվական կամ օրացույց, դա 1084 թվականից է սկսվում, այսինքն այդ երեքը գոնե պաշտոնապես հայտնի են։ Տեսեք, ուրեմն ես թվարկեցի հնագույն աստղադիտարաններ, օրացույցներ, օրացույցները չմարամասնեցի։ Մենք ունենք ժայռապատկերներ, շատ եզակի մշակույթ է սա։ Ամբողջ աշխարհում պարզվում է ժայռապատկերների բոլոր հետազոտությունները, որ գումար են իրար մյուս տեղերում, քանակը չի գերազանցում Հայաստանում եղած ժայռապատկերին։ Հայաստանում ավելի շատ կա, քան ամբողջ աշխարհում, պատկերացնու՞մ եք։ Իսկ ի՞նչ տեսքով են այդ ժայռապատկերը։ Գնում եք դաշտերում, այսպես քար է, կարող է այսպես սալի նման քար լինի դաշտում, եւ վրա տեսնեք նկարվածքներ կան։ Օրինակ Արեգակ։ Դուք կարող եք հայտնաբերել նոր ժայռապատկեր։ Այո։ Որոնք ցույց են տալիս, եւ զարմանալի է, որ ժայռապատկերների նկարների թեմաների զգալի մասը աստղագիտական է։ Այո, դես դա է ուզում շեշտել, որ հետաքրքիր է, որ հայերը շատ կարևորել են դա, Արեգակ, Լուսին, մոլորակներ, օրացույցի հետ կապված բաներ կա, որտեղ տեսնենք 30 կետե դրած կամ ինչ-որ 7 գիսավորներ կան, մի խոսքով բավականին շատ են։ Այլ երկրներում օրինակ ավելի շատ քարանձավային պատկերներ են հայտնի եղել, Եվրոպայում կա բազմաթիվ, եւ բայց քարանձավներում հիմնական որսի տեսարաններ են նկարել, ինչ-որ առօրյա մարդու առօրյա կարիքների հետ կապված նկարվածքներ են, ոչ թե երկնքի նկարներ։ Կենցաղին, ոչ թե։ Այո, կենցաղին ավելի շատ։ Այնպես որ հայերը կարծես հնուց արդեն աստղագիտական ինչ-որ հատուկ բաներ են ունեցել, սեր են ունեցել աստղագիտության նկատմամբ։
Հետո ինչի՞ չէ նաև թվարկեմ, օրինակ միջնադարյան, նախ մեր շիրակացուն պետք է անպայման հիշատակենք, որպես արդեն մի քիչ ավելի ժամանակակիցի տեսնենք, էլի միջնադարը հին է, բայց այնուամենայնիվ աստղագիտության հիմնադիրն է ինքը, և բնական գիտությունների կարելի ասել հիմնադիրն է, բազմաթիվ աշխատանքներ ունի, 28 աշխատանք կա պահպանված շիրակացուց, օրիգինալները չեն, բայց այդ նյութը պահպանված կա և ուսումնասիրություններ են արվում, և 28-ից 19-ը նվիրված է տիեզերական թեմաներին, պատկերացնում եք, այնտեղ կա և երկրաբանությունից և տարբեր բաներից, բայց մեծ մասը տիեզերքն է ուսումնասիրել իր հետազոտությունները։ Իսկ ըստ ձեզ ինչի է հայերին ավելի շատ հենց տիեզերքը հետաքրքրել, կարող էր ուրիշ գիտական ճյուղին, օրինակ կենսաբանական եւ այլն, այդպես կարող է, բայրոնի ասածը ճիշտ է, որ ինքը լեզվի մասին, հայոց լեզվի մասին ասում, որ աստվածների լեզուն էր, գուցե այդ ժողովրդն էլ աստվածների ժողովրդն եղել, իհարկե ցավով եմ ասում, որովհետեւ այդ ամեն ինչ, ինչ որ մենք ունեցել ենք այդ հարստությունը, մենք պատմականորեն շատ հպարտանալու տեղ ունենք, բայց այդ ամեն ինչը ներկայումս էլ պետք է պահպանել, միայն կարելի է հպարտանալ, եթե մենք շարունակում ենք այդ ամեն ինչը, այդ արժեքները, եթե չենք շարունակում, չենք կարողանում մենք բարձրության վրա գտնվել, ուղղակի հակառակը պետք է համաչենք, որ ունեցել ենք այդքան եւ հիմա չենք կարող այդ սկզբունքը, հարցը, որ հպարտանում ենք, ուղղակի հպարտանում ենք, բայց ոչինչ չենք անում, որպեսզի շարունակենք, հա, իմ շատ կարևոր սկզբունքն է, դրա համար մենք աստղադիտարանում ամեն ինչ անում ենք, որպեսզի հետ չմնանք նույնիսկ համբարձումենական ժամանակներից, աստղադիտարանը 75 տարի է գոյություն ունի, բնականաբար վերելքը միանշանակ բոլորն էլ ասում են, ես եկա կգրկնեմ, եղել է 60-ական թվականներին, 70-ականներին արդեն մի թեթև սկսել է անկումը, բայց նկատեք, որ տեսեք, նույնիսկ համբարձումյանի ժառանգը արդեն սկսել է անկումը, սա միայն այն չէ, որ համբարձումյանից հետո փոխվեց իրավիճակը, ոչ էլ խորհրդային միությունից, ի դեպ խորհրդային միությունը 91 թվին դադարեց գոյություն ունենալ, բայց տեսեք, արդեն սկսվել էր այդ անկումը, հիմնականում ես դա կապում եմ, ես շատ այսպես վերլուծություն եմ արել համատություններ եւ այլն, կապում եմ ժամանակակից տեխնիկայի ավելի ուշ ներդրմամբ, խորհրդային միությունը հետ ընկավ կտրուկ ամբողջ աշխարհից, երբ որ աշխարհում հասկացան, որ տեխնիկան է կարևոր դառնում գիտության մեջ մասնավորապես, թվային տեխնիկան օրինակ սկսեցին ներդնել, իսկ խորհրդային միությունում դա չարեցին, նույնիսկ փլուզվելը միջև չարեցին, փլուզվելուց հետո 90-ական թվերին միջև այդ ճգնաժամն էլ անցավ, բոլոր այդ երկրներում նորաստեղծ 90-ականների վերջերին նոր անդրադարձան դրան, այսինքն մոտ 25 տարի ուշացումով։ Իսկ հիմա, երբ Հայաստանը արդեն քանի տարի է անկախ երկիր է, կարևորում է տեխնիկան եւ դրան համընթաց շարժումը աշխարհի հետ, որովհետեւ մենք էլի կարողանանք նույն կերպ շարունակել։ Արդեն կարևորում ենք, ասեմ, բայց բավականաչափ գումարներ չենք տրամադրում, այսինքն մենք գոնե գիտակցում ենք, հասկանում ենք եւ ամեն ինչ անում ենք, որ եղած հնարավորությունները օգտագործենք, որ նույնպես դե մեր դիտակները արդեն թվային տեխնիկա կարող են հագեցված բնականաբար, բայց դա շատ ուշ տեղ ունեցավ։ Որակ 26 մետրած մեր խոշորագույն դիտակի վրա 96 թվականին տեղադրվեց առաջին անգամ պատմության մեջ թվային սարք, 1 մետր անշմիտի վրա, որը երկար տարիներ կանգնած էր, 2015 թվականին նոր տեղադրվեց, ընդհանրապես 5-6 տարի է, որ աշխատացրել ենք նորից, վերա շահագործել ենք եւ աշխատում է, 2 փոքր դիտակ հիմա ենք նորից փորձում այդպես ասած ակտիվացնել, փոքր աստղադիտակները դե ճիշտ է շատ խոշոր ծրագրեր չեն կարող իրականացնել, բայց որոշ խնդիրների համար բավական համապատասխանում են եւ նույնպես մենք գտնում ենք, որ արժի աշխատացնել, բայց էլի թե համակարգչային տեխնիկայով, թե ամեն ինչով պարզ է, որ զիջում ենք աշխարհի լավագույն երկրներին, պարզ է, որ չենք կարողանում մրցակցել, եւ հարցը ինչի՞, որ մի պահ միայն հասնենք, նրանք անընդհատ առաջ են գնում, այսպես եթե գրաֆիկը ցույց տամ, նրանք ավելի արագ են առաջ գնում, մենք էլ ենք մի քիչ առաջ գնում, բայց մենք դանդաղ ենք առաջ գնում, ու այս տարբերությունը գնալով մեծանում է։ Եվ այդպես էլ չենք հասնում։ Այո, մենք այս տեմպերով մենք չենք հասնի, մենք հետ ենք մնում անընդհատ, մենք ընդհանուր բացարձակ ցուցանիշներով վերև ենք գնում, բայց տարբերությունը գնալով աճում է, եւ ցավոք, եթե նայում ենք նույնիսկ միջազգային տվյալների բազաներում, կա երկրների համեմատություն, օրինակ Սկոպուսը ունի երկրների վարկանիշային առուսակ գիտության ոլորտում ընդհանրապես, կա առանցին գիտությունների ոլորտում, կարող եմ ասել, որ 96 թվականից է դա սկսվել, այդ կարող եք հենց հիմա նայել համացանցում, 96-ից մինչև 2019-ը ներառյալ յուրաքանչյուր տարին կարող եք նայել, կարող գումարային նայել, 20-ը դեռ չեն տեղադրել, բայց շուտով այս 1-2 ամսվա մեջ կտեղադրեն, մինչև այդ հաշվարկները անում են վիճակագրությունը, եւ
կարելի է ակնհայտ տեսնել, որ 96-ից մինչև 19-ի մենք գիտությամբ գնալով հետ ենք մնում վարկանի շոու, որ երրորդ տեղն ենք աշխարհում, օրինակ առաջ մոտավորապես 70-73 տեղն ենք, որը շատ բարձր արդյունք է, համատելով տնտեսական մեր ցուցանիշների հետ, մենք տնտեսությամբ 132-րդ ենք աշխարհում։ Այսինքն համարյա կրկնակի ավելի բարձր ենք, քան տնտեսական ցուցանիշներով։ Դա նշանակում է, որ մեզնից կրկնակի պետք է հզոր լինի երկիրը, որ գոնե մեր չափ գիտություն կարողանա ունենա։ Հիմա իջել ենք միջև 93-րդ տեղը։ Էլի տնտեսության համար ավելի բարձր ենք։ Այ ես ուզում եմ այստեղ շատ այսպես բանով կտրուկ արտահայտել այն մարդկանց, որոնք ասում են մեր գիտությունը արդյունավետ չի աշխատում։ Մեր տնտեսությունը արդյունավետ չի աշխատում։ Այսինքն ֆինանսավորման պակասից է։ Այո, գիտությունը տնտեսությունից շատ ավելի արդյունավետ է աշխատում, որտեղ նորից եմ ասում, տնտեսական ցուցանիշներով բոլորը կարող են մտնել ստուգել։ Մենք աշխարհում 132-րդ տեղն ենք, գիտական ընդհանուր բոլոր գիտությունների գծով 90-րդ տեղն ենք, աստղագիտության գծով 50-րդ տեղն ենք, ամենաբարձր ցուցանիշն է բոլոր առանցին վերցած ներողություններում։ Աստղագիտությամբ 50-րդ տեղն ենք, դա նշանակում է 200 պետությունների մեջ 150-ից առաջ ենք, 50-ին զիջում ենք, 49-ին զիջում ենք, բայց ասեմ, որ երկրներին ենք զիջում։ Դուք տեսեք, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Կանադա, Ճապոնիա, Չինաստան, Ավստրալիա, Ռուսաստան, Գերմանիա, Մեծ Բրիտանիա, չգիտեմ, Իտալիա, Ֆրանսիա եւ այլն արդեն 10-ը թվարկեցի, եւ նման երկրներ, որոնց պետական բյուջեն կամ հնար մեզնից հազարապատիկ ավել է, հազարապատիկ, ոչ թե նույնիսկ հարյուրապատիկ։ Պարզ է, որ իսկ գիտության հատկացված ֆինանսները մի քանի ավելի հազար անգամ են պակաս, որտեղ իրանց մոտ տոկոսն էլ է բարձր գիտության։ Այն երկրները, որոնք մեր չափ գումար են ստանում գիտության համար, Հայաստանի չափ, մեզնից շատ անգամ հետ են, շատ անգամ։ Մեզնից առաջ են միայն այն երկրները, որոնք գոնե մի ամենակիչը մի 20 անգամ մեզնից շատ գումար են ստանում գիտության զարգացման համար։ Պատկերացնու եք, այ արդյունավետության առումով այդքան բարձր է Հայաստանը։ Այդ ցածր ցուցանիշ չի 50-րդ տեղը աստղագիտությամբ, իրոք դա, եթե հիշում եք, մի անգամ ֆուտբոլից Հայաստանի ավագականը 43-րդ տեղն էր բարձրացել, որտեղ հիմնականում 89-90-րդ տեղերում է լինում, մի անգամ 43 էր ասել, մի ամիս մենակ այդ թեմայով գրում էին, այնքան մեծ հաջողություն էր համարվում, բայց դա մի ամիս, իսկ մենք տևական անընդհատ բարձր դիրքեր են գրավում, հակառակը ավելի բարձր էինք, հիմա մի քիչ չի լինենք, օրինակ 96 թվականին 31-րդ տեղն էինք աշխարհում։ Ասեմ, օրինակ համատության համար Թուրքիան եւ Իրանը մեր հարևան խոշոր պետություններ, դե տեսեք Թուրքիան ու Իրանը ինչքան մեզնից մեծ են, թե տարածքով, թե բնակչությամբ, թե տնտեսական ցուցանիշներով, բայց մեզնից հետ էին աստղագիտությամբ զգալիորեն, 96 թվին մենք 31-րդն էինք, իրենք մոտավորապես 70-75-րդ տեղերում էին, հիմա մենք իջել ենք 50-րդ տեղ, այսինքն անկում ենք ապրել, թեթև իրանք եկել են 28-29-րդ տեղ, հարևան դիրքեր են զբաղեցնում իդեպ։ Այսինքն համեմատության մասին է խոսքը, իրենք գումարներ են տալիս գիտություն են զարգացնում, որ չունեին։ Թուրքիան, եթե դուք հիշեք, շատ մարդիկ կարող են հիշել, մենք ինքներս 20-30-40 տարի առաջ ծաղրում էինք Թուրքիային, ասում ենք նրանք ոչ մի մշակույթ չունեն, ոչ մի արժեք չունեն, ու վերջ երև իրանք էլ հասկացան, սկսեցին դանդաղ տեմպերով, բայց ինչ որ բաներ զարգացնել, ուզենք չուզենք դա պետք է ընդունենք, իրենք սկսեցին համասաներ բացել, գիտական կենտրոններ ստեղծել, իրենք չունեն, այո, դարավոր մշակույթ են, ինչ որ հաջորդ ունի կամ թեկուս պարսիկները, չէ, բայց իրենք հիմա ստեղծում են կանց, պետք է դինամիկայի մեջ կյանք կնել, չի կարելի ասել չունեն ու երբեք չեն ունենա, չունեին, հիմա ստեղծում են, մենք էլ հակառակ ունեինք, հիմա կորցնում են, հիմա ո՞րն է ավելի լավ, ավելի լավ է տենդենսը դեպի դրական գնա, այսինքն մենք հիմա իջանք, իրենք բարձրացան, եւ հիմա ես ուզեմ չուզեմ չեզոք դիրքերից ելնելով օբյեկտիվ տվյալներ ասում եմ, իրենք այսօր աստղագիտությունով ավելի աշխարհությամբ արդեն ավելի բարձր դիրք են աշխարհում զբաղացնում, քան Հայաստանը։ Երբ որ մի քանի տարի առաջ կամ 25 տարի առաջ, լավ 96 թվին, զգալիորեն մեզ իջում էին, զգալիորեն։ Էլ չեմ ասում, խորհրդայինության բոլոր հանրապետությունների մեջ մենք Ռուսաստանից ու Ուկրաինայից հետո միշտ երրորդ ենք եղել։ Հիմա էլ իդեպ այդպես է, բայց դե բոլորն են իջել, այդ խորհրդային երկրները բոլորն էլ մեր նման մի քիչ հետ են ընկնում, Հայաստանը էլի երրորդն է, որը իհարկե շատ նորից բարձանքի առարկա է, կարելի ասել, բայց պետք է այդ բարձանքը նորից կրկնեմ, պետք է անընդհատ համադրել ժամանակի հետ, չի կարելի մի անգամ կանգ առնել, ասել լավ է ու վերջ, ու այդ մի անգամ կասեք լավ է, հաջորդ պահին հետ կընկնենք արդեն, պետք է անընդհատ աշխատել։ Մեր ժողովուրդը դա չի գիտակցում, մեր մարդկանց մեծ մասը դա չի գիտակցում, ես չգիտեմ ինչու, երևի որ
տեսնում են, որ լավ է, փորձում են լավը ներկայացնել։ Այսօր եթե վատ է, այսօրվան ուզում են մի կոմ ներկան անտեսում են հին պարծանքներով։ Որ պահը լավ է են ներկայացնում, ասենք մեկ ուրիշ երկիր էլ գուցե անցյալից չի ուզում խոսել, որտեղ անցյալում իրենք չկային ընդհանրապես։ Հա։ Բայց պարզ է, որ պետք է նախ թեկուզ մեր անցյալը հարգելու համար պետք է հիմա էլ աշխատենք, եւ երկրորդ, ներկայիս վիճակը կախված է հենց մեր ներկա զարգացումից, ոչ թե անցյալից։ Հետո ինչ որ Եգիպտոսը նախկինում շատ այսպես հզոր պետություն է եղել, հիմա ինչ հետամնաց երկիր է։ Ու այնքան կար այդ պետություններ կա, որ ընդհանրապես վերացել են, գոյություն չունեն։ Հիմա լավ է դա, որ անցյալը եղել է, հիմա չկա։ Հիմա կարող է վերջը դրան տանենք, որ Հայաստանն էլ չլինի։ Մենք պետք է ամեն ինչ անենք, որ Հայաստանը ներկայումս զարգանա եւ զարգացման տեմպերը այնպեսին լինի, որ գնալով ամեն տարի ավելի ու ավելի մեր դիրքերը ամրապնդենք։ Դեկուզ համատական, եթե նայենք մյուս երկրների համատությամբ։ Մի անգամից թռիչքային ծավով դժվար թե լինի, բայց թռիչքայինով դժվար է, այո, թռիչքայինով անհնար է, բայց նայելով ուսումնասիրելով շատ երկրների փորձը, դեկուզ մեր հարևանների, դեկուզ մեր նման երկրների, դեկուզ մեր ճշնամիների, այո, ինչու՞ չէ, մեր մոդելի երկրների, հիմա ինչքան կարելի է պետք է լավագույնը անել, պարզ է, մենք չենք կարող մեր գլխից վեր թռնել, ոնց որ ասած, բայց շատ բաներ կարելի անել, որ չի արվում։ Հենց դեկուզ ռեսուրսների, տեսեք, ոչ մի գումար պետք չի լրացիչ դնել մարդկային ռեսուրսները ճիշտ վերաբաշխելու համար։ Ընդհանրապես պետք է մի հատ փոքրիկ խելամիտ մոտեցում, որ երկրում մարդիկ աշխատեն իրենց տեղերում։ Չէ՞ որ եթե մարդը կրթություն է ստացել, ինչ որ մակարդակի է հասել տվյալ բնակավարում, բնականաբար ինքը կարող է տվյալ բնակավարում մի հատ օգտակար գործ անել։ Մեկ այլ բնակավարում ինքը չի կարող։ Ինչ տարեք դրեք, չգիտեմ, որպես հաշվապահ, ես միանգամից ամբողջը գծախով եմ այդ աշխատանքը ընդդեմ, ինչ որ արվում է, կամ մեկ ուրիշ տեղ։ Ես որպես աստղագետ եմ սովորել, այն մեկն էլ հաշվապահ է սովորել, մեկն էլ, չգիտեմ, երկիչ է, լավ։ Վերցնենք իրեն, ասենք, զորով չէ գնա մաթեմատիկայով զբաղվի։ Իսկ մեր երկրում ամեն ինչը խառն է, մեր երկրում նույնիսկ կապչունի ինչ է սավարտում, գնում են միայն թե մի հատ լավ աշխատանք գտնենք։ Եվ ոչ կարող այդ մարդը լավ աշխատել ոչ իր տեղում։ Էլ չեմ ասում, ես պատկերացնում եմ ինչ հոգեբանական լուրջ խնդիրներ կունենան այդ մարդիկ, որ ամեն օր հոգեբանական տրավմա է, որ մարդը պետք է անի մի բան, որը չի տիրապետում, որը չի սիրում։ Կամ եթե նույնիսկ փորձի սովորել, ապա ես հարց կտամ, բայց ինչի՞ր են մնացած 6 տարին սովորել միջև այդ։ Ուրեմն սխալ է, ուրեմն ստացվում է բոլորը սխալ են ընտրել մեր մասնագիտությունները։ Իսկ այս երկիրը դրա մասին չի մտածում, ինչպես բաշխի մարդկային ռեսուրսները, որպեսզի միայն դա առանց լրացուցիչ գումարներից ավսի կրկնակի կարող է տնտեսությունը լավացնի։ Օրինակ պատկերացնում եք Գերմանիայի նման կազմակերպված երկրում, ես այդ օրինակը շատ եմ վերում, վերցնենք մարդկանց այսպես իրաց տեղերով խառնենք մասնագիտություններով։ Ես ձեզ խոստանում եմ, միամից չի դիմանա այդ երկիրը, կփլուզվի։ Իր տնտեսությունը կփլուզվի։ Այ օրինակ այսպիսի խնդիր կա, որ համասարանը ավարտում են ինչ-որ մասնագիտությամբ, բայց աշխատանք չեն գտնում, պետք է համակարգվի, որ ոլորտին ինչքան աշխատակիցներ են։ Այո, դա էլ պետության խնդիրն է, դա տվյալ համասարանը չի կարող միայնակ որոշել։ Համասարանը որոշում է իր շահերից ելնելով, տեսնում է այսպիսի մասնագետի կարիք կա, պահանջարկ կա, ասում է, եկեք իրավաբանի ֆակուլտետ, իրավաբանության ֆակուլտետ կամ իրավագիտության բացենք, թող մեր մոտ կան ուսանողներ, վճարեն եւ մեր համասարանը հարստանա։ Ինքը իր շահերն է, շահերից է ելնում, բայց պետությունը պետք է ունենա ինչ-որ բաներ, բայց ինչի համար է նախարարությունները, նախարարությունը պետք է ամեն ոլորտում կարգավորի այդ ոլորտը, համակարգի եւ ելնելով ընդհանուր պետության արդեն վիճակագրությունից, պահանջներից, վերջապես հայեցակարգ պետք է ունենա, տեսլական պետք է ունենա, այսինքն ինչ ենք մենք ուզում ի վերջո։ Մենք ուզում ենք գայլային տնտեսություն, որտեղով ինչ ուզում անում է, թե մենք ուզում ենք ինչ-որ մի օգտակար ուղղությամբ գոնե մի քանի քայլեր դնենք։ Մասնավորապես գիտությունը, օրինակ, նույնպես պետք է այդպես մոտեցում լինի, որ գիտության ոլորտները արժի շատ զարգացնել, որոնք մեզ կարող են տալ, որոնք արդեն ապացուցել են, որ հաջող են միջազգային ասպարեզում, ասենք, բոլորը պետք է միջազգային չափանիշներով իդեպ գնահատել, չի կարելի սեփական յուղի մեջ տապակվել, ամեն ինչը պետք է միջազգային չափանիշներով։ Պարոն Միքայելյան, ամփոփելով այս ամենը, ինչ կասեք, 75 տարում ինչ հասցրեց անել վիրականի աշխատիտարան եւ դեռ ինչեր կարող է անել, եթե պետությունը ուշադրություն դարձնի այս ամենին։ Ես միայն հպարտության խոսքեր կասեմ, եթե խոսում ենք մեր անցած փառապանց ուղու մասին։ Առաջին հերթին դա Վիկտոր Համբարձումյանն էր իհարկե, ով եւ հիմնադիրը հանդիսացավ եւ ապահովեց աշխատանի
գլխավոր ուղությունները եւ գլխավոր հայտնագործությունները իր կողմից նույնպես կատարվեցին, բոլորին այսպես դարձրեց բարձրակարգ մասնագետներ, ովքեր որ եկան ու անցան իր ձեռքի տակով, շատ-շատ լավ գիտնականներ են գոնացել, ես արդեն Բենյամին Մարգարյանի մասին ասեցի, Գրիգոր Գուրզադյանի մասին կասեմ, Մարատ Առաքելյանի եւ էլի շատերին կարող եմ թվարկել, թող ոչ ոք չնեղանա, ցավոք էդ էլ ասեմ, որ մեր ժողովուրդը լավ չգիտի գիտնականներին, Վիկտոր Ամբարձումյանը լսել եմ, բայց երևի մնացածին արդեն ոչ մեկ չգիտի, եւ տարբեր հայտնագործություններ են կատարել, որոնք գնահատվել են միջազգային տարբեր աճաններում, թե միջազգային աստղագիտական միության կողմից, թե գիտական ամսագրերում տպագրվելով գրքերում եւ այլն։ Ներկայումս իհարկե տեղի ունեցավ մի փոքր այսպես նահանջ 90-ական թվականներին, ոչ ոք չէր սպասում, որ այդպես կտրուկ բացասական վիճակ կգա, վիճակի կգա երկիրը եւ գիտությունը հատկապես։ Հետո աշխարհաբար սկսեցինք ոտքի կանգնել, մենք մեր նախաձեռնություններով կարողանում ենք կոմպենսացնել, կարելի ասել, այն բացը, որ այսօր պետությունն է ստիպում գիտությանը ունենալ, այսինքն ցածր ֆինանսավորմամբ, անուշադրությամբ, այսպիսի, ես նույնիսկ չեմ վախենա ասել, հանցավոր քաղաքականությամբ, գիտության նկատմամբ, այն ինչ որ մեր պետության կողմից տեսնում ենք, մեր աստղագետների, պատկերացեք, մարդկային գործոնի շնորհիվ, աստղագետների ակտիվության շնորհիվ լրանում է։ Վատական չէր, որ արդեն մի քանի բան թվարկեցինք, թե գուզեմ, որ մենք արդեն մեր աշխատանքը մտավ ՅՈՒՆԵՍԿՕ-ի արժեքների ցանկը, մենք որ ստեղծելենք տարածաշրջանային կենտրոն Բյուրականում, հենց վերջի տարիների բաներն եմ ասում արդեն, եւ համբարձումից հետո, եւ խորհրդայինության փլուզումից հետո, եւ էլի շատ-շատ նախաձեռնություններ, եվրոպական համագումար ենք էստեղ անցկացրել, ստեղծենք Բյուրականյան երիտասարդական միջազգային դպրոցների շարք, որը համարվում է top 3 դպրոցներից մեկը աշխարհում, հենց միջազգային աստղագիտական միության գնահատականներով, անցկացրել ենք միջազգային աստղագիտական միության գիտաժողովների ամենաբարձր ռեյտինգի, եւ այլն, բազմաթիվ բաներ կարելի է նշել, բոլորը չնշեմ էլ, բայց ֆինանսական առումով, նյութական առումով իհարկե շատ-շատ ենք զիջում, եւ երիտասարդ կադրերն էլ չեն գալիս, ինչու, որտեվ այստեղ տեսնում են աշխատավարձերը ցածր են։ Պատկերացնում եք երիտասարդ տաղանդավոր տղա կամ աղջիկ, որ կարող էր դառնալ խոշոր գիտնական, ինչու՞ չէ, նաև գուզե երկրորդ Համբարձումյան, ասենք գնում է այսօր պատգամավորի օգնական է աշխատում, որտեվ շատ ավելի բարձր է վճար ստանում։ Իսկ ինչի անում, ինքը գնում է մեկ ուրիշին օգնական է դառնում, ծառայող, կարելի ասել, որ իր այդ փայլուն գիտելիքները, լեզուների իմացությունը օգտագործում է, որ ուրիշի համար տեքստ գրի կամ, չգիտեմ, օգնի իր հանձնարարությունները կատարի, երբ որ ինքը կարող էր ինքնուրույն շատ կարևոր մարդ դառնալ մեր երկրի համար։ Իհարկե ցավալի է, շատ ցավալի է, թող օգնական դառնան այն մարդիկ, ովքեր չեն կարող ավելի բարձր, ասենք, արդյունքի հասնել, ավելի բարձր նպատակներ ունենալ, ամեն մարդ պետք է իր ուղեղի հնարավորությունները մաքսիմալ օգտագործի, կարծում եմ գիտնական դառնում են ամենա, այսպես, ընտրյալները, չվախենամ ասել, եւ ոչ էլ թող դա անհամեստություն հնչի, որտեւ տեսեք, հանճարեղ մարդիկ, տաղանդավոր մարդիկ միշտ ձգտում են օգտագործել իրենց ուղղի աշխատանքը, քանի որ ներկայումս վերջին փոփոխությունները ամբողջ աշխարհում ցույց են տալիս, որ մտավոր աշխատանքը գնալով ավելի կարևորվում է, ֆիզիկական աշխատանքը այսօր այդքան կարևոր չի արդեն, ավտոմատացվում է, եւ այնիչ ավտոմատացվում է, ոչ ոք չի կարող, ասենք, բեռնատար մեքենայի չափ քար տեղափոխել, ինչ կարծում է ուժեղ մարդ լինել, կամ նույնիսկ եթե տեղափոխել, հա լավ, մի բեռնատար ավել կամ մի բեռնատար պակաս, դրանից ինչ շահեց ամբողջ աշխարհը, մենք հազարավոր չէ, միլիոնավոր բեռնատար ենք ստեղծում, չէ՞, նկատում եմ մարդկությունը, կամ ասենք նման բոլոր մյուս սարքերը, դա շատ-շատ զվարճության համար, անգլիացիները ասում են for fun, կարելի է գրել, որ հա Գինեսի ռեկորդ էր այդ մարդը, ասենք, թե մի տոննա բեռ տեղափոխեց, ենթադրենք, կամ 10 տոննա թեկուզ, բայց ոչ ավել, ոչ ավել դրանից, իսկ մարդ իր ուղեղի աշխատանքով կարող է մի բան ստեղծել, թեկուզ այդ ձեր ասած նոր ավտոմատացման համակարգ կարող է ստեղծել, որը տասնապատիկ կամ հարյուրապատիկ նպաստի ավելի զարգանալու մեր տնտեսությանը։ Մարդկությունը միշտ ցգտում է առավելագույնին, ավելի ու ավելի, բայց այդ ավելին հնարավոր է միայն հենց ուղեղի աշխատանքի շնորհիվ ներկայումս, այսինքն հենց գիտական աշխատանքների, որոնք ի վերջո վերածվում են նաև կիրառական մշակումների եւ ինչ որ տնտեսական ի վերջո օգուտ են տալիս։ Նույնիսկ հայտնի բան կա, չէ՞, օրինակ բիզնեսում չի կարելի ստանալ
20 կամ 30%-ից ավելի եկամուտ, եթե այդտեղ չկա խարդախություն, եթե ազնիվ նորմալ բիզնես է, տարեկան եկամուտը պետք է լինի ներդրված գումարի 20-30%-ից ոչ ավել։ Եվ այդպես է ընդունված այդ կարծիքը կա տնտեսագիտության մեջ, բայց գիտության մեջ ոչ մի սահմանապակում չկա։ Դու կարող ես մի նոր բան ստեղծել, որը 100-ապատիկ ավելի զարգացնի եւ ձեզ, այո, եւ համապատասխան եկամուտն էլ ապահովի։ Դրա համար պետք է շեշտը դնել գիտության զարգացման վրա, հատկապես Հայաստանի նման փոքր երկրի դեպքում, որը ի դեպ համբարձումն է ասել, ես կրկնեմ իր խոսքերը, որ ասում եմ նման փոքր երկիրը չի կարող հավակնել գյուղատնտեսության կամ արդյունաբերության շատ մեծ արդյունքների հասնել աշխարհում կամ մի խոսք ասել աշխարհում, բայց գիտությամբ կարող է։ Գիտության դեպքում ոչ մի համապատասխանում չկա, պետք է ուղղակի աշխատել, օգտագործել, ի դեպ ասեմ, ես միշտ դրանով հպարտացել եմ, մեր ժողովրդի, այո, մտավոր մակարդակը, մեր խելացիությունը, հայերը շատ խելացի ժողովուրդ են, եւ ափսոս է, որ դա ճիշտ նպատակին չի ծառայում։ Եթե ճիշտ ուղղվեր, մեր երկիրը, մեր ժողովուրդը իր տեղով, իր դերով աշխարհում շատ-շատ կբարձրանար, հենց թեկուզ լինելով փոքրիկ երկիր, այստեղ արդեն չափերը կապ չունեն։ Այսպես որ ես մաղթում եմ երիտասարդությանը, առավել եւս երիտասարդության, որտեւ ապագան իրենց նաեւ իրենց ճիշտ կողմնորոշման դեպքում կարող են առաջին տարիները ճիշտ ընթանալ մեր երկրի զարգացման համար, ճիշտ շեշտադրումներ անել, նշանակությունը տարբեր, ասենք, ներկայիսն անցողիկ են ռոպեական արժեքների չգերագնահատել։ Ռոպեական արժեքներ կա, որ այսօր թվում է իրենց համար կարևոր է, բայց վաղ արդեն ոչ մեկին պետք չեն լինելու դրանք։ Եվ իրենք մնալու են կոտրած աշտակի առաջ, եթե հիմա միայն կարևոր են դրանք, որոնք ինչ-որ տեսնում են իրենք, պետք է նայեն դեպի ապագա։ Հայաստանի առաջիկա տարիների զարգացումը հասկանալու համար դա էլի միջազգ բարձ բան չէ, կարելի է նայել մի քիչ մեզնից ավելի զարգացած երկրներին եւ հասկանալ իրենք ինչպես են առաջ շարժվել, ինչպես են հասել ավելի բարձր արդյունքների։ Մենք էլ ուզենք չուզենք զարգանալու ենք, անհնար է չզարգանանք։ Հայաստանը, ինչպես եւ բոլոր երկրները աշխարհում, անընդհատ զարգանում են, այլ ընտրանք չկա։ Եվ այո, ցանկալի է իհարկե ավելի արագ տեմպերով զարգանալ եւ միշտ այդ մրցակցության մեջ մենք կարողանանք մի փոքր գոնե հաղթող դուրս գանք։ Շահ մեր երկրի, որտեղ այդ ամեն ինչը մեր երկրի համար է ծառայելու։ Այսքանը երևի։ Շատ շնորհակալ եմ, պարոն Միքայելյան, ես մաղթում եմ, որ Բյուրականի աստղադիտարանը շարունակի իր գործունեությունը եւ մենք ունենանք շատ ավելի շատ մեծ գիտական նվաճումներ։ Շնորհակալ եմ շատ։